Ակնկալիքների մասին երևի թե քաղաքական գործիչները ավելի լավ կարտահայտեն, իրավական գործընթաց ամեն դեպքում պետք է ընթանա, արգումենտներ ներկայացրել են, գտնում ենք, որ ներկայացված դիմումի էական հանգամանքներ կարող է դիմումով էական հանգամանքներ ենք ներկայացնում, որոնք իրենց ամբողջության մեջ ցույց են տալիս, որ ընտրությունները արդար թափանցիկ չեն ընթացել են խախտումներով եւ պահանջ ենք ներկայացրել, որպեսզի ընտրությունների արդյունքները չեղարկվեն։ Անվավեր ճանաչելու եւ այլ պահանջել։ Երկրորդ բան չենք ներկայացրել անվավերության, որովհետեւ մեր կողմից ներկայացված խախտումները այնպիսի ծավալի են եւ այնպիսի համակարգային խախտումներ են, որոնք չեն կարող ենթադրել ինչ որ առանձին միջանկյալ քայլերով հարցի լուծում։ Կմանրամասնեք ինչ փաստարկներ եք բերել, Հիմնական որի կարծում եք, որ Սահմանադրական դատարանը պիտի ձեր դիմումը բավարարի։ Հիմնական փաստարկներից կբերեմ մի քանիսը, ամբողջությամբ իմաստ չունի այն ներկայացնել։ Նախ եւ առաջ դա իրավապահ համակարգի քաղաքական քարոզչությունն է, արձանագրել ենք բազմաթիվ քարոզչական համագործակցություն ունեցել իշխող ուժի ներկայացուցիչների հետ եւ դա իր ազդեցությունն է թողել ընտրությունների ամբողջ ընթացքի վրա։ Կատարել են հրապարակումներ, որոնք չպետք է կատարեն, չպետք է տային կուսակցությունների անուններ, անմեղության կանխավարկած չպետք է խախտեին, նաև որ ամենասուրն եւ ամենակարևորն է, չպետք է հրապարակեին այնպիսի գաղտնալսումներ, որոնք իրավական նշանակություն չունեն, բայց փորձում են վատ լույսի ներքո ներկայացնեն։ Ամենադասական օրինակը, որ շատերը դասած կլնեք, երբ որ խոսակցության մեջ օրինակ հնչել է շունշանգյալ արտահայտություն, դա որևէ հանցակազմի տար չի ներկայացնում, ոչ ծանրացնում, ոչ մեղմացնում, բայց քննչական կոմիտեն մոնտաժելով հակակոռուպցիոն կոմիտեն ցանկացել է այդ ինֆորմացիան հրապարակել, որպեսզի քաղաքացիական պայմանագրի կարողանա իր քարոզչության մեջ այդ արտահայտությունը օգտագործել եւ այսպիսի դեպքերը բազմաթիվ են։ Մյուս կարևոր հատվածը ֆինանսական հաշվետվությունների հատվածն է, մենք կարծում ենք, որ քաղաքացիական պայմանագրի հիմնադրամով ներկայացրած ծախսերը ամբողջությամբ չեն ներառված հիմնադրամում ամբողջությամբ չեն ներառված այն ծախսերը, որ կատարվել են, բացի այդ մի շարք միջոցառումներ, որոնք իրականացվել են պետական բյուջեի հաշվին, նույնպես պետք է ներառվեին հիմնադրամում, որոնցից առանցքայինը ցուցահանդեսներ, զորահանդեսներ մայիսի 28-ին, որը ֆինանսավորվելու պետության կողմից շատ մեծ ֆինանսավորում ունեցավ, որի բացատրությունը ներկայացված չի թե ինչու, եւ դա ի սկզբանե պլանավորված չի եղել եւ ներառվել է նաեւ քարոզչական դիրույթում, այսինքն բազմաթիվ քարոզչական նյութեր կան, որոնք հղում են տալիս նույն զորահանդեսի վրա որպես հաջողություն եւ սա նույնպես պետք է համարվի քարոզչական միջոցառում եւ նույնպես պետք է դրա ծախսերը ներառվեն, ել չասած, որ ստացվում է, որ պետությունն է ֆինանսավորել քաղաքացիական պայմանագրի քարոզչությունը։ Եվ արձանագրել ենք, որ էլի շատ կարևոր է ի տարբերություն նախորդ ժամանակներում ընտրությունների, բավականին ծավալուն աշխատանք են կատարել շտաբում եւ վերհանել են ստորագրությունների քանակի եւ ընտրողների վերջնական քանակի անհամապատասխանություններ, մոտ 340 տեղամասում 27000 ընտրողի տարբերությամբ այդ տվյալները ներկայացրել ենք, որպեսզի նաեւ պետական մարմինների սպառազաբանումների եղանակով հասկանանք ինչպես է ստացվում, որ ընտրողների թվից պակաս 27000 ստորագրություն կա մատյաններով։ Սա էական նշանակություն կարող ունենալ ընտրությունների արդյունքների վրա։ Մենք ներկայացրել ենք այս ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու պահանջ, թե Սահմանադրական դատարանը ինչ եղանակով կլուծի այդ հարցը, արդեն նաև կախված կլինի մյուս դիմումների համատեղ քննարկումից։ Արամ Վարդեվանյանը ասաց, որ իրենք նաև պահանջել են, որ որոշ դատավորներ չմասնակցեն քննությանը, դուք եւս այդպիսի պահանջ դնեք։ Դեռևս նման քննարկումներ չունենք, բայց հասկանալի է պարոն Վարդեվանյանի ասածը, առանձին դատավորներ կան, որոնց փոխկապակցվածությունը քաղաքացիական պայմանագրին առավել քան տեսանելի է մեր հանրությանը։ Այսինքն հնարավոր է նման միջնորդություններ։ Հավանաբար մենք նույնպես կմիանանք այդ միջնորդությանը կամ ներկայացնենք։ Առնվազն մեկի անուն նշեմ Վլադիմիր Վարդանյանը, որ քաղաքացիական պայմանագրի երկար տարիների անդամը չի կարող այս վեճը լուծել օբյեկտիվ լինելով քաղաքացիական պայմանագրի նկատմամբ։ Պարոն Խուդյան, դուք եք ներկայացրել։ Նաև ես կմասնակցեմ, Տաթևիկ Սողոյանը եւ Արծվիկ Մինասյանը դաշինքի որպես լիազոր ներկայացուցիչ։
Իսկ Հայաստանից դուրս ինչ իրավական ընթացակարգեր կան, հայկական դատարան կան։ Մենք գոնե դեռևս այս փուլում չենք քննարկել այդ հանգամանքները, ես գիտեմ, որ մասնակից մյուս ուժերի ներկայացուցիչները նաև այդ ուղղությունը քննարկում են, անհրաժեշտության դեպքում նրանց հետ էլ կհամագործակցենք։ Պարոն Խուդոյան, դուք Սամվել Կարապետյանի նկատի ունեմ Հայաստանը, Սամվել Կարապետյանի դիրքորոշմանը հայտարարությունների ինչպես է արձագանքում համախմբան։ Այդ քաղաքական բնույթի հայտարարությունը թույլ տվեք ես չպատասխանեմ։ Եթե հարց ունեք, կարամ ինչ ժամանակահատվածում Օրենքը հստակ նախատեսում է 15 օրյա ժամկետը բողոքներ ընդունելու պահից։